les hommes et tous les mêmes. Macho, mais tu prends de ma vie est infidèle. Si prévisible, non, je ne suis pas certaine que tu le mérites. Avec de la chance qu'on vous aime. Dis-moi merci. Լինոց Մինդայի կենտրոնում գտնվող տնտեսական ապրանքի խանութը իր հաճախորդին է ներկայանում նոր և լայն տեսականիով։ Կանանց մեկ ամսյակի կապակցությամբ խանութը հայտարարում է աննախադեպ զեղչեր, իսկ մշտական հաճախորդներին սպասվում է անակնկալ նվերներ։ Այստեղ դուք կարող եք գտնել ամանեղենի, կենցաղային տեխնիկայի, նկարների, ժամացույցների և կենցաղային իրերի լայն տեսականի ամենացածր գներով։ Ապրանքատեսականին բազմազան է, գները մատչելի։ Շտապեք այցելել տնտեսական ապրանքների խանութը և ուրախացնել ձեր կանանց գեղեցիկ նվերներով։ Հասցեն քաղաք Լինոց Մինդա, Պուշկին փողոց, Արամանի կարի ֆաբրիկայի հարևանությամբ։ Toi tu pensais, moi je suis belle, c'est jamais bon. Bête ou belle, c'est jamais bon. Belle ou moi, c'est jamais bon. Moi ou elle, c'est jamais bon. Rendez-vous, rendez-vous, rendez-vous au prochain règlement. Rendez-vous, rendez-vous, rendez-vous surtout au prochain rêve. Les mêmes, et y'en a marre. Tous les mêmes, tous les mêmes, tous les mêmes. Rendez-vous, rendez-vous, rendez-vous au prochain règlement.